Բարև ձեզ, արգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները։ Իսպանիայի հյուրն է Հայրապետական Դաշնակցության անդամ, Ազգային Ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Քրիստինե Վարդանյանը, շնորհակալություն Տիկին Վարդանյան, մեր հրավերն ընդունելու համար։ Այսօրին բազմաթիվ ընդդիմադիր պատգամավորներ խուսափում են այդտում նաև մեր եթեր գալուց, որտեղ տպավորությունը, որ հարցերի պատասխաններ չունեն։ Հրաման շնորհակալ եմ, որ դուք եկել եք։ Հիմա առաջին հարցը, Տիկին Վարդանյան, հիշում եք գուցե ոչ եթերում էլ քննարկում ունեցել ենք այս մասով, երբ Դավիթ Իշխանյանը դաշնակցությունը Ազգային ժողովի իշխանություններ վերցնում Արցախում, ես այն ժամանակ ունեի մտահոգություն, որ վիճակը աղետալի է եւ վերջում պատասխանատվության բեռ է մնալու, որի համար պետք է պատասխան տալ։ Հիմա Արցախը ինքնալուծարվել է, այդ թվում ձեր խմբակցության պատգամավորների կողմից, ընտրված նախագահի կողմից։ Հիմա կխնդրեմ դուք ինքներդ ասեք, Հայաբախական Դաշնակցության պատասխանատվության բաժինը ստեղծված վիճակում որքանն է։ Շնորհակալություն, տարբեր գործընկերներ այս օրերին տարբեր եթերներում եղել են, որտեղ այո, այս խոսակցությունները կարևոր են։ Հիմա գալով իրավիճակին, ինձ անհանգստացնում է, որ ստացվում է այնպես, որ սահուն կերպով մեղավորության սլաքները թեքվում են նրանց ուղղությամբ, ովքեր այս ընթացքում փաստորեն, փաստացիորեն չեն խուսափել պատասխանատվությունից։ Եվ դա վերաբերում է եւ փողոցային պայքարին, եւ Արցախում տեղի ունեցող իրադարձություններին։ Եթե մենք այդ ելակետից ենք ելնում, կան շատ արագ կհանգենք այնտեղ, որ իրավիճակը այնպիսին, ինչպիսին կա, պետք է ընդհանրապես ձեռք չտալ եւ թողնել, որ այդպիսին էլ մնա։ Եթե դուք ինձ հարցնում եք, որն է դաշնակցության պատասխանատվությունը այստեղ, մեր պատասխանատվությունը երբեք պայմանավորված չի եղել ոչ պաշտոն ունենալով, ոչ պաշտոն չունենալով դրա չափը։ Պաշտոնի պաշտոն ունենալով ենթադրվելի պատասխանատվություն ունենք, նաեւ պաշտոն չունենալով, այդ նշանակում պատասխանատվություն չունենալ։ Ոչ, մենք երբեք այդպես չենք վերաբերվել հարցերին, գուցե դուք այդպես եք վերաբերվում։ Դաշնակցությունը պատասխանատու էր իրեն համարում 2019-ին, երբ խորհրդարանում չէր Հայաստանում, դրա համար փողոցում էր նաև, փողոց էր դուրս եկել։ Դաշնակցությունը իրեն պատասխանատու է համարում, երբ հիմա խորհրդարանում ներկայացված է, եթե վաղ խորհրդարանում ներկայացված չլինի դրանով պատասխանատվության Նիկոլ Փաշինյանի դավաճանության համար։ Դրա պատասխանատու ենք այս իրավիճակից, երբ չկարողանան, ոչ, հիմա այդտեղ է պատասխանատու եք Նիկոլ Փաշինյանի, ինչու՞, ոչ, որովհետև այստեղ եմ, ես հենց այստեղ եմ։ Ինչու՞ պատասխանատու չեք Նիկոլ Փաշինյանի դավաճանության, եթե թողնեք, հիմա կպատասխանեմ, եթե չեք թողնելու պատասխանեմ, ես եթերը ձեզ թողնեմ։ Այստեղ է ամբողջ հարցը, որ ոնց կարող է սլաքները մեղավորության, այն դեպքում պատմությունը գիտեք, չէ՞, որ մարդուտունը գող է մտնում, ոստիկանությունը գալիս է ասում է, եթե դուրդ փակ պահեր, եթե լուսամուտդ փակ պահեր, եթե անվտանգության համակարգ դներ, այդ մարդը վերջում ասում է, լավ, ես գողը ոչ մի մեղավոր չի։ Հիմա մեր նույնն է, նույնը մեր մոտ է գալի։ Կա տպավորություն է, որ Նիկոլ Փաշինյանից ձերքերը լվացել ենք, էլ ասում ենք, լավ, դե ինքը պիտի մնա արդեն Հավերժ ցմահ վարչապետ, եկեք ուրիշ մեղավորներ գտնենք։ Այս իրավիճակում կա առաջնային ու գլխավոր պատասխանատու մի պատճառով, որովհետև այն գործիքակազմը, որ ինքը ուներ այս իրավիճակին չհասցնելու, որևէ մեկը չուներ։ Եթե դուք մեղադրում եք Դաշնակցյանը կամ այլ ակտերի, պիտի ասեք, որ գործիքակազմ ուներ, որը չի օգտագործել։ Ես հիմա կավարտեմ, դուք կշարունակեք։ Դուք պատասխանատու եք Նիկոլ Փաշինյանի դավաճանության համար որպես Ազգային ժողովի ընդդիմադիր։ Ես պատասխանեցի այդ հարցին։ Եթե դու որևէ մեկը ինձ նաև մեղադրում է դավաճանության մեջ, էլի տեսակետը կարող է այդ տեսակետն ունենալ։ Պիտի ասի, որ գործիքակազմը ես կարող էի օգտագործել, որ չեմ արել ու հանգեցրել այս վիճակին։ Ես կարող եմ ասել, որ բանակին հրաման տալ Նիկոլ Փաշինյանից բացի որևէ մեկը չէր կարող, ոստիկանությանը հրաման տալ, ուղղաթիռին հրաման տալ, որ հասնի, օրինակ, նախագահները չգերեվարվեն, իրենից բացի այդ լծակները որևէ մեկը չունի։ Եվ երկրորդ հանգամանքը, ես էլ ասեմ, եկեք մի հատ հասկանանք, էլի, ում ինչին ենք մեղադրում, ինչի մեջ ենք մեղադրում։ Եթե ես դաշնակցության մասին ուղղակի կարող եմ խոսել, մյուս ակտերները, դաշնակցության բյուրոյի անդամը հիմա գերեվարության մեջ է Բաքվում, դաշնակցության 56 անդամներ 44 օրյա պատերազմի նահատակներ են, անցած տարիների ընթացքում այդ ձերբակալություն բան 3 ժամովը չհաշվեմ, տարբեր դաշնակցականներ տարբեր պատասխանատվություն զբաղեցնող ամիսներով կալանավորված են։ Հայդա Հայաստանի գերագույն մարմնի անդամը մի տարուց ավել է նախկին անդամը կալանավորված։ Հիմա, այսինքն, ամեն ինչի մեղավորները մարդիկ են, ովքեր ամեն ռեսուրսով փորձել են ընդստեղ չհասնել։ Դեսեք, Տիկին Վարդանյան, Դավիթ Իշխանյանի մասով ինչ որ դուք ասում եք,
Դրան ես կարող եմ, դուք քիչ եք ասում, ես կարող եմ ավելացնել, այո, մարդի իր խիզախության հաշվին անձնական չի ստորագրել փաստաթուղթ, որ իրեն դեմ են տվել ադրբեջանցիները։ Սա Դավիթ Իշխանյանը մի կողմ թողնենք, այդ մարդը հարգանքի արժանի, անկախ նրանից այդ մարդը դաշնակցության բյուրոյի անդամ է։ Այս պահին որտեղ է գտնվում, որովհետև եթե Դավիթ Իշխանյանին մենք պետք է հարգենք կամ դաշնակցությունը չմեղադրենք զուտ նրա համար, որ ինքը Բաքվի բանտում է, այդ Բաքվի բանտումը նաև Արայիկ Հարությունյանն է։ Դաշնակցությունը ոչ թե պետք է մեղադրել։ Հիմա ավարտեմ, այնպես որ Բաքվի բանտում զուտ գտնվելու հանգամանքը ոչ մի բան չի փոխում։ Ավարտեք ես պատասխանելու նորությունը։ Շատ ուղիղ հարց եմ տալիս Նիկոլ Փաշինյանի առանց դավաճանության համար դուք որպես ազգային ժողովի պատգամավոր մեղավոր եք։ Ես այս ձեր ուղիղ հարցին երրորդ անգամ պատասխանեցի։ Ինչու՞ մեղավոր չէ։ Ինչու՞, որովհետև դուք չեք ընտրել իրեն։ Ես այդպես չպատասխանեցի, դա ձեր տեսակետն է, որ անդադ կրկնում եք, բացատրում եմ, որովհետև մարդը, ով ուներ լծակներ եւ սահմանադրությամբ եւ օրենքներով տրված այս իրավիճակի վրա ազդելու այդ մարդն էր, ինքը միակ կարող էր իր կայացրած որոշումների վրա ես ազդեցություն չեմ ունեցել։ Շատ լավ, հիմա եկեք Արցախ, դա Սամվել Շահրամանյանը Արցախի սահմանադրությամբ եւ օրենքներով ես պատասխանում ձեր նախկին հիազորություններ եւ ձեր կողմից ընտրվել է Արցախի նախագահ։ Ես պատասխանում ձեր նախկին հնչեցի, որ այդպես անպատասխան չմնա։ Ես Սամվել Շահրամանյանի ստորագրած փաստաթղթի վերաբերյալ մեկնաբանություններից այս պահին մանրամասներից զերծ կմնամ, որովհետև շատ մանրամասներից ես միայն կարող եմ այդ փաստաթղթի վերաբերյալ ասել, որ դա ուժի սպառնալիքով ստորագրված փաստաթուղթ է, որը ըստ բոլոր օրենքների առողջինչ է։ Ես խնդրեմ միացնեք այն արմավիրցի տղայի պնդում, որ ասում է Զենքը դրի Նիկոլի գլխին, ասցին բան արեք։ Դե մենք կարող ենք շատ նման են այդ։ Մենք կարող ենք անվերջ հեգնել այն։ Դե Դավիթ Իշխանյանը ինչու՞ չէր ստորագրում։ Իրա գլխին էլ չէ զենքը։ Ես ձեր տեղեկություններն էլ այսպես զերծ կմնա մեկնաբանը, որովհետև դրանք այս իրավիճակում ես կարծում եմ մեզ ճիշտ տեղ չեն տանի, թող մարդիկ, ովքեր անմիջական դերակատարներ են, Արցախի ազգային ժողովը կա, ազգային ժողովի պատգամավորները կան, ես հույս ունեմ, որ մի օր կկարողանանք նաև Դավիթ Իշխանյանից ցել լսել մեկնաբանություններ, թող այդ մարդիկ մեկնաբանան, երբ որ դրա ձեր ընտրած նախագահը, երբ որ դրա Սամվել, երբ որ դրան համար նպատակարմակը գտնում են, Սամվել Շահրամանյանը Հայաստանում է, եթե դուք կարող եք իրեն հասանելիություն գտնել եւ հարցերը ուղղել, դե չեք կարողանում, ես ինչ պատասխանեմ այդ ձեր ընտրած նախագահը Սամվել Շահրամանյանը։ Դուք այդ նախադասյուն ինչ եք անդադ կրկնում։ Ձեր ընտրած նախագահը 22 պատգամավոր է իրան ընտրել, այդ թվում դաշնակցության երկու պատգամավոր։ Ես ուզում եմ հասկանալ, հիմա այս ամբողջ իրավիճակում ամենամեղավորը այն մարդիկ են, ովքեր մի շաբաթով ստանձնեցին պատասխանատվություն, եթե այդտեղ է դա ձեր ամենամեղավորը չէ։ Ձեր ասածը Նիկոլի ասածից որևէ բանով չի տարբերվում։ Դուք մանիպուլացնում եք։ Ամեն մեկը իր չափով է մեղավոր։ Լավ։ Նիկոլ Փաշինյանը վաղուց, եթե լիներ գնդակահարություն, Հայաստան պետք է գնդակահարված լիներ իր դավաճանությունների համար։ Բայց ներերություն, բայց երբ որ մարդիկ ստանձնում են պաշտոն պետական, ստանձնում են նաև պատասխանատվություն։ Դա 1 շաբաթով, 10 օրով, 3 ամսով ոչ մի նշանակություն չունի։ Հիմա ինձ մեղադրանքը կբացատրեք, որ ես կարողանամ պատասխանել։ Բացատրում եմ մեղադրանքը։ Որն է։ Հիմա ձեր ընտրած նախագահը Սամվել Շահրամանյանը ստորագրել է հակասահմանադրական փաստաթուղթ։ Ձեր ընտրած նախագահը արդեն 7-8 օր է Հայաստանում է, հարմար չի համարում հանրությանը տալ բացատրություններ, բայց երբ Մամուլում հայտնվում է հրապարակում, որ ինքը մեղադրել է Նիկոլ Փաշինյանին, լույսի արագությամբ արձագանքում են ասում, մենք Նիկոլին չենք մեղադրել, այդպես բան չասեք հանկարծ։ Հիմա ինչու եմ ասում նաև ձեր ընտրած նախագահը, որտեղ ձեր մյուս անդիմադիր գործընկերները, ում հետ դուք ընտրել եք այդ մարդու նախագահ, պնդում էին, որ ժամերի ընթացքում կամ իրենց հետ աֆիլիացված ուժեր, ասում են ժամերի ընթացքում մենք կտեսնենք դրական փոփոխություններ, ասում են Սամվել Շահրամանյանի ընտրելու հետևում կա պլան, որն էր այդ պլանը, կանչեք այդ մարդկանց, եթե ներերություն, եթե որն է պլանը, հիմա դաշտակցություն չգիտի ինչա, կանչեք այդ մարդկանց, հիմա ես բացատրում եմ, որ մեր հեռուստադիտողները մոլորության մեջ չհայտնվեն, որտեղ ոնց որ դիտավորել տանեք այդտեղ, որ կարծես իրավիճակին ծանոթ չեք։ Արցախի հանրապետությունում եղել է Արայիկ Հարությունյան նախագահ, ով որի խմբակցությունը ձեր հետ ընտրել է Սամվել Շահրամանյանը, ով վերջին ամիսների ընթացքում մի քանի անգամ հրաժարական է ներկայացրել, փորձել ներկայացրել, իրեն բացատրել են, որ այս իրավիճակում դա ունի անկանխատեսելի հետևանքներ, անդունելով ելակետեն, որ իր անձի գոյությունը մեկը անընդունելի է, բայց այս իրավիճակում դա կարող է ունենալ։
Վերջում մարդը մոռանալով որ ինքը նախագահ եւ ունի լիազորություններ, թողել է այդ ամեն ինչը, գնացել նստել է վրանում, ասել է սա է իմ գործը։ Դրանից հետո հրաժարականի մի քանի անհաջող փորձից հետո վերջը ներկայացրել է այդ հրաժարականը ու գնացել է։ Այդ պայմաններում այսինքն որ իշխանությունը ընկած է եղել գետին ու Արայիկ Հարությունյանը այդ գցել է գետին, մարդիկ են հայտնվել, ովքեր վերցրել են այդ իշխանությունը, ստանձնել են պատասխանատվություն, ինձ թվում է, ես Հարամար Շարամանյանին անձնապես ծանոթ չեմ ի դեպ, ինձ թվում է հասկանալով ռիսկերը, որոնք այդ պահին իրենք դիմագրավել են։ Դու կարծում ես Բաքու Սահակյանի թիկնապահը հասկանալու ռիսկերը, որ կարծես Արցախի գլխին։ Ես կարծում եմ, եթե կսխալվեմ, ես խնդիր չունեմ իմ սխալները ընդունելու, այդ պահին այո դրական է եղել այն, որ առաջին նիստով կարողացել են այդ բուրգը պահել։ Հիմա դրանից հետո մի շաբաթվա ընթացքում Ադրբեջանը հարձակվել է, Հայաստանը, որ ուներ բանակ ու բանակի սահմանադրական պարտականություններ կանխել, պաշտպանել, նախաձեռնել, որ այդ ցեղասպանությունը որ տեղի ունեցավ, բան չի եղել, չի կատարել պատասխանատվությունը։ Արցախում 9 ամիս առանց սնունդի թերսնված, առանց մատակարարման, առանց բենզինի կռիվ են տվել, պահել են 24 ժամ այդ ամեն ինչ, կարողացել են ուժերի ներածին չափով կանխել առաջ խաղացումը, Հայաստանը չի խառնվել դրան։ Հիմա այս ամեն ինչի մեջ մենք մեղադրում ենք այն մարդկանց, ովքեր Արայիկ Հարությունյանը իշխանությունը գցելուց հետո փորձել են վերցնել ու պահել են, ինչ որ հնարավոր է պահել։ Ես չեմ կներեք, երբ որ իրան գնացին Արցախի հայաթափման, կներեք մի հատ ավարտեմ ես մեկ, հետո դուք կշարունակեք։ Ես ընդունում եմ, որ այստեղ հարցեր կան, ու այդ հարցերին այո պիտի հրապարակային պատասխան տրվի։ Ես էլ ինքս, իմ ուղղակի միջոցը եթերով չի այդ հարցերը ուղղել։ Այդ հարցերը կան, այդ հարցերին պիտի պատասխան տրվի։ Այո, Արցախի ազգային ժողովի падգամավորները պետք է խոսեն, հիմա է խոսելու պատա։ Շարամանյանն էլ պիտի խոսի, բայց ես կարծում եմ այնտեղ հարցեր կան, որ հիմա այստեղ մենք եթերով տենց նստենք, պահանջենք, հենց հիմա խոսի, թե չէ Դավաճանես կամ Նիկոլիս չես տարբերվում, դա իմ նախընտրելի մոտեցումն է։ Նիկոլիս տարբերվում, Նիկոլը լուծարման թուղթ չի ստորագրել։ Նիկոլը նախ հայկական պետականության լուծարման մի քանի հայտարարություն արել է, թուղթն էլ ստորագրել է, այդ թուղթը, դա իհարկե իմ գնահատականն է, թվում է բազմաթիվ մարդիկ համաձայնել կլինի, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը այդ հիմքերն է դնում, իր հայտարարությունները այդ թվում վերջին արված, Հայաստանի գյուղեր հանձնելու բանը ուշված դիտի։ Ձեր գործընկերները ասում են նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, այո, վատն է, բայց այս իրավիճակում դա երանելի փաստաթուղթը, որ պետք է պահպանվի։ Դե մեր նոյեմբերի 9-ի փաստաթուղթով երաշխավորում էր անխափան միջանցք, ուրիշ բան, որ Փաշինյանը հրաժարվել է նոյեմբերի 9-ից։ Մեր ամեն հաջորդ ամիսվա ընթացքում նախորդ ամսվա երանելի։ Հիմա հարցը ինչու՞ն է, տեսեք, ամենևին Սամվել Շարամանյանի վրա չի դրվում գոնե իմ կողմից այն պատասխանատվությունը, որ ունի Նիկոլ Փաշինյանը։ Ես ավելին ասեմ, ինչ որ մեկի բանը թիկնապահից ես շատ մեծ ակնկալիքներ չունեմ, որ այդ ցանրագույն վիճակում կարող է հարց լուծել։ Հարցեր կան այդ մարդու նախագահ դարձնողների հետ կապված, բայց հարցեր կան, գիտեք ինչ տեսքով, որ Արցախում ցանրագույն վիճակ էր ստեղծված, հանդիմանները հավաքվեցին, ինչ որ համատեղ որոշում կայացրեցին, թվում էր թե պլան կար, հետո պարզվեց այդ պլանը ընդհանրապես գոյություն չունի, եւ պլանը փաստորեն տարհանումներ մարդիկ ուղղակի փախան Արցախից, իրենց կյանքը փրկելով, եւ կարծում իրենց կյանքի իմաստով ճիշտ որոշում կայացրեցին, բայց հիմա գալիս ենք Հայաստան, էլի ընդդիմությունը ասում է պետք է այս բան Արայիկ Հարությունյանի մեծ աղբորը Նիկոլին պետք է հեռացնել, բայց ընդդիմությունը չի ասում պլանը որն է, հիմա իմ մտավախությունը այն է, անկեղծ եմ ասում որպես քաղաքացի, որ այն ընդդիմությունը, որին նաև ես եմ աջակցում, կգա իշխանության, մի Սամվել Շարամանյանություն էլ ինքը կանի, կասի թե Նիկոլը քանդել էր, հա բոլորս գիտենք որ Նիկոլը քանդել էր, եթե դուք իշխանության հայտ, իշխանության գալու հայտ ներկայացնելով պլան չունեք, իրավիճակ փրկելու պլան չունեք, ապա ինչու եք ուզում գաք իշխանության։ Նախ ընդդիմության գործողությունների մեջ Զուտ դրա համար որ Նիկոլը չլինի լուծարը։ Նախ ընդդիմության գործողությունների մեջ ավելի շատ, քան իշխանության ՍՊԱ-ի գործողությունների մեջ հաշվի են առնվում հենց այդ արտաքին վտանգները, սպառնալիքները, որոնք Հայաստանի գլխին կախված են, եւ այո, ընդդիմությունը իր յուրաքանչյուր գործողությունում ընդհանրապես հասկանում է, մտածում է, որ այդ գործողությունը կարող է հանգեցնել արտաքին ագրեսիայի, եւ դրա համար էլ կան բազմաթիվ դրվագներ, որտեղ այդ որոշումից բխած
տեղ են ունենում քայլեր եւ գործողություններ։ Հիմա, բայց ինձ համար ես ուզում եմսի ամրագրել էլի, անընդունելի է այս Ալիև, Փաշինյան, Էրդողան պայմանավորվածությունների բարդումը մի անձի վրա, ընդդիմության վրա ու այդտեղով փորձելով դա ինձ համար այդ երյակի գործողությունների մեղավորության աստիճանի նվազեցումը, ես էլ եմ կրկնում, հարցեր կան, այդ հարցերին պետք է պատասխանել, բայց այս ուղիով գնալու դեպքում մենք կհանգենք ի վերջո նրան, որ դե Նիկոլը թող ծմա մնա։ Դուք ձեր խոսքում, չէ, Նիկոլը թող ծմա, Նիկոլին դուք եք ամեն բան անում, որ ծմա մնա անդիմությամբ։ Դուք իդեպ ինչ որ հանձնաժողովի անդամ եք, չէ՞։ Այս ծառայգույն փուլում դուք ինչ որ չկլասի հանձնաժողովի թեկնածու եք առաջադրելու։ Դրանով եք փրկելու Հայաստանը։ Ես չհասկացա այս մեղադրանքի ճաշանակում, դուք եք բանանում ամենջան, որ Նիկոլը մա։ Երբ որ դուք հիմքի մեղադրանքները երբ արա շարունակում։ Առանց հիմքի չի, չէ, առանց հիմքի չի։ Ընդդիմությունը 3 տարի է, 3 տարի է տապալում է ժողովրդական շարժումները։ Ընդդիմության բոլոր ուժերը, ելեմ ասում, խոսքը միայն դաշնակցության մասին չէ։ Եվ այս հանգամանքով պայմանավորված մարդիկ անկեղծ հարցեր ունեն, ասում են դուք այստեղ փողոցային շարժում չեք կարողանում հաղթանակի հասցնել։ Այնտեղ Արցախում գալիս եք իշխանության մեկ շաբաթ հետո աղետալի վիճակա։ Եվ Արցախը լուծարման փաստաթուղթ է ստորագրում նախագահը։ Հիմա լավ, ընդդիմությունը կամ պետք է լուծում առաջարկի, թե ինքը ինչ է անելու, եթե Նիկոլ Փաշինյանն հեռացնի, որ Արցախի օրինակը չկրկնվի։ Կամ ընդդիմությունը պետք է ասի, այս ընդդիմությունը ասի, ես չեմ կարողանում, ինձ կներեք, մենք գնացինք մեր գործերով։ Որովհետև եթե չեք կարողանում ու շարունակում եք մնալ դաշտում, ուրեմն դե ի՞նչ ասում։ Սրանից լավ բան Նիկոլ Փաշինյանը չէր կարող ունենալ։ Ընդդիմությունը 3 տարի է, դրանից առաջ էլ ոչ միայն 3 տարի, դրանից առաջ էլ փորձում է կանխել են աղետները, որը տեղ է ունենում։ Այդ փորձերի մեջ, այո, քանի որ հիմա դեռևս այս իրավիճակը փոխված չի, Նիկոլ Փաշինյանն է վարչապետ, որևէ հաջողության մասին խոսելը իմաստ չունի։ Բայց էլի եմ կրկնում, մենք անընդհատ կենտրոնանում ենք մարդկանց եւ ուժերի վրա, ովքեր փորձում են փոխել իրավիճակը, ու ի՞նչ ենք առաջարկում, ի՞նչ է նշանակում հեռանալ դաշտից։ Ես չեմ բացառում, որ որևէ կոնյուկտուրայում, այո, խորհրդարանական այդ կարգավիճակը չունենա, այլ որոշում կայացվի, բայց ընդդիմադիր ները առանձին եւ ընդդիմադիր ուժերը որպես ուժ գոյություն ունեն։ Եթե դուք Նիկոլ Փաշինյանի փոխարեն, Նիկոլ Փաշինյանի ուժի փոխարեն ընդդիմության ուժերին եք առաջարկում, ինչ ինքնաոչնչանալ, ինչ պիտի անի դաշնակցին հարակերի։ Ինչ եմ առաջարկում։ Չէ, ես ասեմ ինչ եմ առաջարկում։ Դուք էլի դիտիվ արդեն բան եք անում, ես մի քիչ մանիպուլացում եք, որովհետեւ Նիկոլ Փաշինյանին հանելու համար, հերացնելու համար պետք է ունենալ նորմալ ընդդիմություն։ Եթե ավարտեմ, եթե քո նպատակը Նիկոլին հերացնելն է, դու պետք է սկզբում ունենաս նորմալ ընդդիմություն, գործում ընդդիմություն, որ հերացնես Նիկոլին։ Եթե դու չես ունենալու նորմալ ընդդիմություն, ուրեմն դու նպատակ չունես Նիկոլին հերացնելու։ Որևէ մեկի դուրը փակ չի ձևավորել իր երազանքների ընդդիմությունը։ Ես ոչ, մեր երազանքների ընդդիմությունը ներեգություն։ Այստեղ շատ սխալ բան եք ասում։ Թողեք եւ ցավարտեմ։ Մենք ձեզ ենք ձայն տվել, դուք մեր քվեով ունեք մանդատ, այդ մանդատը վայր դրեք, նոր մեր երազանքների ընդդիմությունը։ Հիմա շատ լավ, այդ պահանջը, եթե բան եք անում, հնչեցնում եք, հիմա դրան էլ կարող դառնալ։ Ես հայ հեղափոխական դաշնակցության անդամ եմ, ինչ չեմ պատկերացնում որևէ այլ կուսակցության անդամ, իմ գործունեությունը պատկերացնում եմ բացառապես այդ կուսակցության կազմում եւ այդպես էլ պատկերացնում շարունակել։ Հիմա եթե որևէ մեկը ուզում է այլ կուսակցություն հիմնի, այլ շարժում հիմնի, դրա դռները բաց են։ Այս ընդդիմությունն էլ իր ներածին ուժերի ներածին չափերով միայն աջակցել է այդ շարժումներին։ Ես որպես հայ հեղափոխական դաշնակցության անդամ էլի եմ կրկնում, 2018 թվականի խորհրդարանական ընտրությունների արդյունքում չեմ հայտնվել խորհրդարանում, դաշնակցությունը չի հայտնվել։ Դա չի խանգարել դաշնակցությանը։ 2019-ին անել օրինակ շարժում մեզ երիտասարդներին, որը դեմ էր չափորոշիչներին, որի հիման վրա գրված դասագրքերի մասին հիմա են նոր աղմուկ բարձրանում։ Դա չի խանգարել դաշնակցությանը 2019-ին ձեռնարկել հանրահավաքներ, դա չի խանգարել դաշնակցությանը լինել կենտրոնում հայրենիքի փրկության շարժման։ Սեփական անգործունեությունը ես ձեզ չի վերաբերվում, ուժերի բացատրել նրանով, որ գոյություն ունի խորհրդարանական ընդդիմություն եւ բան անել, դրանով փորձել մեղավորության բան իջեցնել։ Ինձ համար գոնը, ինձ համար ընդունելի չի։ Հիմա մանդատների մասին ես ասում եմ, որ չեմ բացառում այդ տարբերակնել, չեմ բացառում որևէ որոշում։ Ես եկեք ձեր փոխարեն բացառեմ։ Դուք երբեք
երբեք մանդատները վայր չեք դնի։ Դուք ասելով էլի ընդհանուր նկատի ունեմ։ Դուք էս նախադասությունը ասելով տպավորություն եք ստեղծում, որ այս ընդդիմությունը ու հիմա քանի որ ինձ հետ եք հարցը զրույց վարում, անձամբ ես այդ թվում կարճացեմ այդ մանդատներից։ Ես որևէ խնդիր չունեմ, հենց այս պահին դնել եք մանդատը։ Սպասեք ավարտեմ, էլի, այս անդադ ընդհատելը չեմ հասկանում։ Ես որևէ խնդիր չունեմ այս վարկյանին էլ դնել այդ մանդատը, բայց կարծում եմ դա չպիտի լինի ինքնանպատակ, դա պիտի լինի թիմային եւ որևէ տրամաբանական շարունակություն կամ տրամաբանական մաս այդ նույն ձեր ասած ծրագրի, որովհետև նույն մարդիկ, ինձ թվում է նաև գուցե նաև դուք, ովքեր այսօր նախ չեն կարողանում բացատրել, թե դա ինչի է բերում, ու ոնց իշխանության մանդատները վայր դնելու պահանջը տեղափոխում ենք ընդդիմության դաշտ, կարող է դա լինել։ Երկրորդ, դա ինչի է բերում, ու այդ նույն մարդիկ ես որևէ վստահություն չունեմ, որ մանդատները դնելու պարագայում նույն ընդդիմությանը չեն մեղադրելու հետագա գործընթացներին, որոնք բերելու են այդ մանդատները դնելը։ Ես այդ սցենարը տեսնում եմ, ու դա էլ է նորմալ, քաղաքական ուժերը, այո, այդ միշտ մղավորության սլակները ուղղում են ընդհանրապես։ Շարքային քաղաքացին մանդատները վայր դնել։ Շատ լավ, եթե շարքային քաղաքացին Քրիստինե Վարդանյանից պահանջում է մանդատ դնել, Քրիստինե Վարդանյանից չէ, ես դրա հետ էլ խնդիր չունեմ, Քրիստինե Վարդանյանից էլ կարող է, ես այդ անհատական որոշումը կարող եմ կայացնել։ Խորհրդանական ընդդիմությունից էլ ես այո, այդ տեսակետին ծանոթ եմ, ես ասում եմ այդ շարքային քաղաքացիներին, որ որևէ մեկը չի բացատրում, դա ինչ է բերում։ Եթե մենք հիշենք ընդհանրապես ով է թեման բարձրացրած, այդտեղ էլ մի քանի հարցեր կառաջացնեն, այն մարդով երեք Տիգրան Ավինյանին օգնեց դառնալ քաղաքապետ, այդ ամենաթեժ պահին, այդ քաղաքացիներին ես հարց եմ տալի, ո՞նց Նիկոլ Փաշինյանի հերացման, Նիկոլ Փաշինյանի ֆրակցիայի падգամավորների մանդատը դնելու պահանջը սահուն փոխարկեց ընդդիմության մանդատը դնելու պահանջի։ Ես գիտեմ, որ այստեղ դժգոհություններ ու հարցեր կան, ու այդ մեզ են հասցեագրված ու դրան պետք է պատասխանեն, բայց ես մեր քաղաքացիներին շատ պատասխանատու կերպով ասում եմ, բոլորը խափում են ձեզ, բոլոր են մարդիկ, ովքեր ասում են, որ դրանով Նիկոլ Փաշինյանը հեռանալու է կամ լուծարվելու է խորհրդանը։ Ես ինձ բացատրում եմ, որնա։ Ես քաղաքացիներին բացատրեմ գործընթացը։ Չեք պատասխանում։ Ես քաղաքացին չէ, որտեղ ես դու քարը չի։ Մանդատները վայր դնելու հարցը սրանում է։ Քաղաքացիները դեզ այլևս չեն վստահում։ Մանդատ, որ ասում ենք քաղաքականությունից հեռացեք, մենք իրավունք չունենք դաշնակցան ասել կամ հանրապետականին կամ մյուսին, որ ընդհանրապես միտինգ բան մի արեք, դա որտեղ որևէ մեկը այդպես իրավունք չունի։ Մենք ասում ենք, քան որ 21 թվականի օրակարգով Արցախը փրկելու, չէ՞, օրակարգով դուք ստացել եք մանդատներ։ Հիմա Արցախը չկա էլ։ Մեղավորանդիմությունը։ Մեղավոր չի ընդդիմությունը, հասկանում եք, դրանում չի խնդիրը։ Այդ մանդատները ըստ էության, այդ օրակարգով ստացած մանդատները արդեն անիմաստ է պահել։ Պետք է այդ մանդատները վայր դնել, որ թող լինի նոր ընտրություն, եւ այդ նոր ընտրության մեջ, եթե դուք կլինեք էլի ընդդիմություն, էլի կանցնեք խորհրդարան, ուրիշ բան, նոր օրակարգով ստացած մանդատով կաշխատեք։ Շատ լավ, ընդունելի, հասկանալի տարբերակ է, ես մեր քաղաքացիներին բացատրեմ, որ իրենք էլ հասկանան, ինչի մասին է խոսքը։ Նախ էլի եմ կրկնում, իմ ուժի անունից առնվազն կարող եմ ասել, որ այդ մանդատներից կարճած չենք, ու այո, կարող է, ինչ չեմ բացառում, որ կգա ինչ-որ պահ, որ այդ մանդատները վայր կդրվեն, բայց որևէ մեկը, դուք ասում եք կլինեն նոր ընտրություններ, ես մեր քաղաքացիներին պարտն եմ համարում բացատրելու, որ փաստ չէ, որ կլինեն նոր ընտրություններ, հավանական է, որ կարող են լինել նոր ընտրություններ, խորհրդանանք այն պարագայում… Բայց շատ ավելի հավանական է, քան որ դուք պահեք մանդատը… Այն պարագայում, երբ լրիվ լեգիտիմ է, որ հիմա դուք ասում եք, թող լինեն Նիկոլով նոր ընտրություններ, այդտեղ էլ մի հատ քաղաքացիներից պիտի հասցնեք, ովքեր ասում են մանդատ դնել, քանիսն են Նիկոլով ուզում նոր ընտրություններ, այդ հարցի պատասխանն էլ պիտի լինի։ Երկրորդը, մեր քաղաքացիները պիտի իմանան, որ այն պարագայում, երբ երկու ֆրակցիաներին հաջողվում է բոլոր իրենց հանկերով դնել մանդատը, այդտեղ էլ խնդիրներ կան, ստեղծվում է մի իրավիճակ, որը Հայաստանի Հանրապետությունում չի ստեղծվել, եւ այդ իրավիճակը պիտի մեկնաբանի Նիկոլ Փաշինյանը եւ իր սահմանադրական դատարանը, այդտեղ կարող են լինել տարբերակներ, որոնցից միայն մեկն է այդ արտահերթ ընտրությունները։ Այո, այդ արտահերթ ընտրությունները կարող են լինել, այդ արտահերթ ընտրությունների պահանջը ոչ մեկ ձեզ չի խանգարում նաև բարձրացնել հիմա, այսինքն խորհրդանական ընդդիմությունը վայր մանդատներ վայր դնելու կոչի փոխարեն կարող է ավելի ազնիվ եւ ուղիղ կոչ լինել հենց հիմա կամ մեկ ամիս հետո, թող լինեն խորհրդանական այդ արտահերթ խորհրդանական ընտրություններ եւ վարչապետը Նիկոլ Փաշինյանը մենք տեսնենք։ Դուք չեք ուզում մանդատները վայր դնելով վերաբերմունք ցույց տալ Արցախի կորստին։ Ես ուզում եմ դրա ցանկությունը։ Ես գիտեմ, որ խնդիրը օրինակ եւ Հայաստան Դաշնքում եւ պատիվ ունեմ, շատ դժվար կլինի։ Դուք ինձ առաջարկում եք համալերի են հետեւի։ Դուք ինձ առաջարկում եք վերաբերմունք ցույց տալ։ Ես էլ ասում եմ, վերաբերմունք ցույց տալու
ձևերը տարբեր են ու իմ նպատակը ճիշտ ասած ոչ վերաբերմունք ցույց տալն է, ոչ այստեղ անձի փրկությունը, անձի սկզբունքայնությունը ցույց տալը, ավելի կարևոր է որ գործ արվի, ես դեռ չեմ հանձնվել ու մտածում եմ որ գործ ունենք անելու ոչ դրա պարտադիր պայմանը չի խորթանում լինելը։ Նիկոլ Փաշինյանի հերացման օրակարգը չպիտի դաշտից դուրս գա, դրա համար գործիքները տարբեր են, այդ թվում այո այդ ճանապարհին եւ մանդատներ կարող են դրվել եւ այլ գործիքակազմ կարող է կիրառվել։ Ես ասում եմ որ չեմ դրամաբանական չեմ համարում այդ միայն այդ բանի փաստի վրա ֆիքսվելը ու դրանով պայմանավորելը ամեն ինչ։ Բայց ինչ ասում են, դուք դրա վրա չեք ուզում ֆիքսվել։ Լավ, հիմա ուրիշ հարց։ Ես ուզում եմ ֆիքսվել Նիկոլին հարցնելու վրա։ Արցախը կորցնելու ֆոնին, արդյոք ուզում չեմ ուզում վիրավորական բան ասեմ, անկեղծ հարգանքով խմբակցությունների նկատմամբ, բայց արդյոք դրամաբանական է Հայաստան եւ պատիվ ունեմ խմբակցությունները մրցակցության պաշտպանության հանձնաժողովի անդամի տեխնատիվ պատրաստվում առաջադրել։ Էս լուրը։ Դա որ ինչ լուրը։ Ժողովուրդ օրաթերթն է գրել։ Դե մի հատ այդ ժողովրդի բանը պետք է հասկանանք եւ Չէ, դուք հիմա որպես падգամավոր խնդրում եմ ձեր անձնական վերաբերմունքը, երբ մենք ունենք այսպիսի վիճակ, ունենք այսպիսի դավաճան իշխանություններ, ունենք իշխանություններ, որոնք թքած ունեն օրենքի վրա, հանձնաժողովի նախագաների պաշտոնից զրկեցին ընդդիմադիր ներկայացուցիչներին, արդյոք բարոյական է, քաղաքական բարոյական իմաստով եմ ասում էլի, գնալ ու ինչ որ պաշտոնի առաջադրել ինչ որ մարդու։ Դուք այս հարցը որ տարիս եկել եմ ասում, այս էս է մոլորեցնող ու բան մանիպուլացնողը։ Խորհրդարանը ունի ընթացակարգ, որով, այսինքն ռուտինային հարցեր, որոնք կարող է հարցը, որը անցած տարի է դու նախաձեռնել, այնպես ստացվի, որ օրակարգ գա վաղը չէ մյուս օրը։ Այո, այդ վաղը չէ մյուս օրը օրակարգ գալուն քո մասնակցությունն է արտահայտում, այդ պահին քո դիքորոշումը, բայց որ դու մի տարի առաջ ինչ որ նախաձեռնություն, այս տնտեսական մրցակցության հանձնաժողովի նախագահային հարցը, անդամի հարցը տարվա սկզբին է եղել, եթե հիշեք դուք են կնոջը ու տեխնատությունը մերժեցին, որովհետև ստատուսները հանեցին եւ Դա եղավ վերջերս, 1-2 ամիս առաջ։ Մի քանի ամիս առաջ, այո, իսկ հարցը այդ հանձնաժողովի անդամի դեռևս անցած տարվանից կար ու այդտեղ այո, ընդդիմադիր ֆրակցիաները առաջադրել էին իրենց տեխնատություններին։ Հիմա ես որևէ ձեւ վստահ չեմ, որ այս օրակարգին ընդհանրապես օրակարգային այլ հարցերին մենք մասնակցելու ենք այն բանով, ինչ որ տեղի էր ունեցել այս վերջին իրադարձություններից առաջ։ Հետևաբար չեղած բանում վերել ասել այս է։ Չեղած բան, հիմա եղած բան է, տեսեք, եղած բան է, գրվել է դրա մասին եւ Հայաստան խմբակցությունը օրինակ անհրաժեշտ չի համարել, մամուլը գրել է, չէ՞, 3-ը գրել, շուտ չի գրել։ 3 գրվել է, անհրաժեշտ չի համարել մեկնաբանություն տալ։ Գոնե ասել, որ սա վաղուցվա որոշում էր, հարգելի ընտրողներ, մենք այս խառը վիճակում Արցախի կորստի ֆոնին չեք պատրաստվում ինչ-որ հանձնաժողովի տեխնատու առաջադրել։ Ես իմ մեկնաբանություն տվեցի որպես Հայաստան խմբակցության падգամավորներից մեկը, բացատրելով, որ կան ռուտինային հարցեր, որոնք կարող են անցած տարվանից ուղակի իրենց դրսևորում ունենալ հիմա։ Եթե այլ մեկնաբանության կարիք ինքս էլ որպես падգամավոր ֆրակցիային այս հարցը կհնչեցնեմ, այս եթերից հետո, եթե տեսնենք, որ այս հարցը ունի ինչ որ շրջանակի հնչեղություն, գուտ չեմ բացառում, որ ֆրակցիան նաև անդրադառնա տարբեր ֆորմատներով, միայն հայտարարությունը չի, падգամավորի մեկնաբանությունը կարող է մեկնաբանել։ Падգամավորը հիմա ձեր եթերում մեկնաբանում է։ Հիմա ես հարցը չտա, չեք մեկնաբանի։ Դե բնական է, որ լրագրողը պետք է հարցնի, հարցերը մեկնաբանությունն է։ Դա մեր բան է, մեր մշտական խնդիրներին, ազգային կոմիտե, այսինքն մշտական խնդիր ասելով այն տեսքով, որ երբ Հայաստանում միավորվում են 4 տարբեր ուժեր, այդ ուժերը միշտ տապալվում են։ Հիմա այս ազգային կոմիտեի տապալումը եւս մեկ անգամ ցույց չտվեց, որ անհնար է տարբեր ուժերի ընդորում տարբեր անգամ նպատակներ ունեցող ուժերի համախմբով ինչ որ գործընթաց ավարտին ասել։ Չափազանց ծիծաղելի իրավիճակում ենք, եթե ես կամ ողբերգական չլիներ իրականությունը, երևի կծիծաղեինք շատ երկար։ Երբ չկա միավորումը, պահանջում են լայն հասարակական շերտերը միավորում, երբ լինում է միավորումը, սկսում են քննադատել։ Ու գիտեք, ամենամեծ խնդիրը, որ ես որպես անհատ կառանձնացնեի այս դաշտում, պատասխանատվության հարցն է։ Այսինքն, անընդհատ մեղավոր են նրանք, ովքեր ստանձնում են պատասխանատվություն դժվարին իրավիճակներում, ու այն մարդիկ, ովքեր գուցե ավելի շատ ռեսուրս ունեն
իրավիճակի վրա ազդելու, բայց նախընտրում են մի քանի կոմենթի չարժանանալու համար կամ դիսլայքի չարժանանալու համար պատասխանատվություն չստանձնել, մնում են այդպես պատվանդաններ ու ամենա ինձանից լավ հայերեն գիտեք, չէ՞, պատասխանատվություն բառի մեջ ինչ արմատ կա ու ամենա բանը էստեղ, որ մի ուժի ներկայացուցիչը, որ նույնքան կապ ունի այդ ուժերից մեկի հետ, որ հետ ինչքան ես կապ ունեմ, ասինքն ազգային կոմիտեի հետ, մյուսին մեղադրում է ազգային կոմիտեի տապալման մեջ։ Մի ուժի ներկայացուցիչ ո՞վ է։ Մայր Հայաստան շարժման։ Հիմա մյուս ես մեղադրում նաև Մայր Հայաստանը։ Լավ է կանոն, ես ուզում եմ ասեմ, այս խոսակ Ես խոսակցություն, ես խոսակցությունը ես լրագրողի դերում եմ։ Ես այսինքն որ դուք ինձ հրավիրեք ձեր հաղորդմանը, ես հաղորդում չունեմ, ես ասում եմ նպատակը ամեն գործողություն պիտի ունենա նպատակ։ Ես խոսակցության մեջ ես լրագրող եմ։ Ես քիչ կտեսնեի ԿՊ-ական ներկայացուցիչները տենց նստեն ու միմյանց մեղադրեն, նույն դաշտի մարդիկ միմյանց մեղադրեն, վերջը Արցախին չի անցնում։ Որովհետև ԿՊ-ն հանցագործների խմբավորում է, միասին հանցագործություն, ներողություն, միասին հանցագործություն ունեն արած։ Մենք էլ միասին ունենք, այս իրավիճակը հակաժողովրդավարական, հակաժողովրդավարական միավոր է, որը բան, մի հատ տոտեմի շուրջ է հավաքվել, մի անասուն ունեն, այդ անասունին պաշտում են։ Իսկ իմ եւ ձեր պարագայում ունենք ընդհանուր նպատակ, չէ՞։ Մենք ունենք ընդհանուր նպատակ, բայց ես ունեմ խոսքի ազատություն։ Բոլորս։ Ես ունեմ քննադատելու իրավունք, եւ ինձ հետաքրքիր չէ, սխալը ով է անում, դա կլինի Անդրանիկ Թևանյանը, Իշխան Սաղաթելյանը, թե Վազգեն Մանուկյանը, ես մեկը դրա մասին խոսելու եմ, ինձ ընդհանրապես դա հետաքրքիր չի։ Ոչ ոք։ Այստեղ իմ տարբերությունը, կարծում եմ նաև ձեր տարբերությունը, ԿՊ-ի տարբեր ներկայացուցիչների միջև։ Որևէ մեկը ձեր ազատ խոսքի մասին չէր ասում։ Խոսքը դուք ասում եք ԿՊ-ը մենք չենք տեսնի, որ իրար քննադատեն, այո, որտեղ հանցագործների խմբավորում է եւ ունեն տոտեմ։ Ի տարբերություն ԿՊ-ի ես ոչ մեկի չեմ պաշտում։ Ես նույնպես։ Ոչ մի անասունի դեռ չեմ հասցրել պաշտել։ Անձի պաշտանունքի մասին, խոսքի ազատության մասին չէ։ Խնդիրը, եթե կա ընդհանուր նպատակ, մեր յուրաքանչյուրի գործողությունը եւ այդ թվում նաեւ խոսքը, որքանով է նպաստում այդ նպատակի իրականացմանը։ Այստեղ է միակ հարցը, որովե մեկը ես դաշնակցության հարցում կարող եմ վստահ լինել, որ օրինակ իմ նպատակները իրանց հետ համահուն չէ, բայց օրինակ կան անդիմադիր ուժեր, ում մասով վստահ չեմ, որ իրենց այդ նպատակները համահունչ չէ։ Հիմա ինչ լռեմ դրա մասին։ Բորիս ջան, ձեզ որևէ մեկը, եթե նպատակները համահունչ չեն, ձեզ որևէ մեկը լռելու կամ չխոսելու կոչ չեր անում։ Ես ասում եմ, դուք ԿՊ-ի հետ եք համեմատվում արդեն։ Օրինակ անդիմությունը այդ առումով նմանվել է, թայֆաբազությունը արդեն մտել, իրար պաշտպանել, իրար չքննադատել։ Դուք ինձ աշխարի բոլոր մեղադրանքները անցեցրեցիք, որոնց չէ, որոնցից չգիտեմ էլ որ մասն է վերաբերում, ես անգամ չեմ հասնում պատասխանել այդ բոլոր մեղադրանքներին։ Չէ, դուք օրինակելի եք համարում ԿՊ-ի վարկագից, դա ես օրինակելի չեմ համարում, ես ցույց եմ։ Դուք ասում եք մենք չենք տեսնի ԿՊ-ում, որ իրար քննադատեն։ ԿՊ-ում չեմ ասում, ԿՊ-ի ավականներ։ Ասում եմ, այն ուժը, որի դեմ մենք պայքարում ենք, այո, չենք տեսնի, որ հրապարակային երկու թեկուս տարբեր թևերի ներկայացուցիչ են, նստեն ու միմյանց մեղադրեն ինչ որ ձախողման համար, որոնք հարյուրավորներ եւ հազարավորներ են։ Ու դա ԿՊ-ի հետ համեմատություն չի։ Դա որտեղ իրանք հանցագործ են։ Ոչ, դա ԿՊ-ի հետ համեմատություն չի։ Դա, ասում եմ, մարդիկ իրենց, այո, հանցավոր նպատակի շուրջ միավորված խումբ են եւ արդյունքում ցույց են տվել, որ այդ վարկագիծը, որ կարողանում են իրենց ներքին խնդիրները, որոնք պակաս չեն, մի կողմ դնել ու միավորվել, այո, իրենց հանցավոր նպատակի շուրջ, ավելի արդյունավետ է, քան մենք, երբ որ այդ թվում նաև այս բաներով քննարկում ենք թեկուզ խնդիրներ, տարբեր հարցեր, գուցե մանր հարցեր, գուցե մեծ հարցեր, բայց միկո այս ամենի ֆոնին բանը անմասն է մնում այդ հանցագործի, հանցավոր գործունեության քննարկումը եւ մեր գլխավոր նպատակը։ Այսպես մենք ավելացնում ենք մեր բաժանարար գծերը, փոխանակ ավելի կարողանանք ավելացնել մեր ուժերը պայքարելու այդ գլխավոր թիրախի դեմ, դա է հարցը։ Ես մեկ անգամ ես ստիպված եմ իրավիճակը բացատրել ավելի պարզ լեզվով հերոսատողների կարծում նաեւ համար։ Այն որ Նիկոլ Փաշինյանը հանցագործ է ու պետք է հեռացվի, դա անքննարկելի հարց է, դա արդեն բան է, աքսիոմա է, ճշմարտությունն է, որը կա ու չի փոխվելու։ Սա մեկ։ Դա նման է մի իրավիճակի, եթե մենք ասենք որևէ տեղ տեսնում ենք ժայռի կտոր, որը պետք է քանդվի։ Մենք ֆիքսել ենք, որ այդ ժայռի կտորը ինքը պետք է քանդվի, այդ ճանապարհը մաքրվի, չէ՞, որ ազատ երթևեկություն լինի։ Հիմա այդ ընթացքում դուք բերում եք ինձ ասում եք փոցով եկեք այդ քարը ջարդենք,
Կամ բանով, ինչ են, ես չգիտեմ դրան։ Բորիս ջան, ես եղանով եք քանդել։ Իմ ասածը մի բան է, ասում, այո, ֆիքսեցինք, աքսիոմա այդ քարը պետքա ճանապարից հեռացվի, այս դավաճանները պետքա հեռացվեն։ Բայց միջև այդ հեռացելը պետքա մենք գործիքները ճիշտ ընտրենք, որովհետև անհնար է փոցով ժայռ քանդել։ Իմ ասածը չափազանց բան է, երկու ուժի ներկայացուցիչներ ճանապարհի, Նիկոլի հեռացման ճանապարհի քննարկման ամենալավ ֆորմատը հարցազրույցի ֆորմատը չէ, եթե մենք այդ դիրքերից ենք գալի, եթե հարցազրույցի ֆորմատով է, դա կարծում եմ այլ հանրությանը հուզող հարցերին պատասխաններ տալու է, եթե մենք հենց այդ եմ ասում, եթե բայց քննարկում ենք Նիկոլին հեռացնելու ճանապարհները ու այդտեղ գուցե կան փոխադրած հարցեր, կան մեղադրանքներ, կան այլ հարցեր, դրա լավագույն ֆորմատը, եթե հանդես են գալի որպես երկու ուժի ներկայացուցիչներ, որոնք քննարկում են Նիկոլին հեռացնելը, դա հարցազրույցի ֆորմատը չի։ Ես լրագրող եմ։ Դե հիմա այդ բանը սահմանը տենց շատ անհստակ էր այս մի զրույցում։ Իմ ասած ընդհանրը դա է, Նիկոլին հեռացնելու խնդիրները, ֆորմատը ամենալավ քննարկելու, մի մասկա որ այո, հրապարակային պետք է քննարկվի, բայց մի մասկա ես չեմ կարծում, որ հրապարակային տեսախցիկների առջև փոխարդած մեղադրանքներով ուղեկցվող մեղադրանքի մասին չի խոսք, ընդհանրը ճշգրտումների մասին է, որովհետև Նիկոլ Պաշտյանի մասին քննար, դուք ասում եք սլակները ուղում եք ընդդիմություն, այո, եթե անընդհատ այդ ժայռը կա, բայց ինչ որ մեկը անընդհատ փոց խաբերում, չգիտեմ, ավելաբերում։ Ինչ որ մեկը հասցեական, ասեք, ես կարողանա պատասխանել։ Ես հասցեական մի ասեք։ Ես ասում, ոչ, դուք հասցեական ասում եմ, ընդդիմությունը խորհրդարանական ընդդիմությունը, որը պրոցեսների առաջնադրոշակակիրն է, ասենք ասեմ։ Ես էլ ասում իրավիճակից ելնելով, որովհետև 21 թվականին եղել են ընտրություններ, ես էլ տեսանելի է, թե այս ուժերը ինչքան աջակցություն են մնացածի մասով, ես կարող եմ ասել ձեր բնդումը, ես կարող եմ ելնել փայլուն ծրագիր ասել, իմ կարծիքով փայլուն, բայց 3 հոգի կողքից չի, ես ասում եմ որ ձեր բնդումը, որ այս ընդդիմությունն է առաջամարտիկը, որտեղ ինքը խորհրդարանական է, սխալ է ի սկզբանե, եւ ցույց եմ տալիս ինչու է սխալ, որովհետեւ նույն այս ընդդիմադիր ուժերն են եղել գործընթացների կենտրոնում, նաեւ այն ժամանակ, երբ որ խորհրդարանական ընդդիմություն չէր եղել, հիմա խնդրում եմ, շատ ճիշտ ասի, որովհետեւ այդ ժամանակ խորհրդարանական ընդդիմությունն էր Լուսավոր Հայաստանն ու Բարգավաճ Հայաստանը։ Եթե դուք համաձայն եք, որ դուք հիմիկվա Լուսավոր Հայաստանն ու Բարգավաճ Հայաստանն եք, ես եմ համաձայն, որ այո, մեկ էլ արտախորհրդարանական ուժերով պետք է ձեր գործը անել։ Բորիս ջան, այդպես չէ, դուք Լուսավոր Հայաստանը չեք։ Ակնհայտորեն չենք եւ դա վիրավորական է։ Դե գիտեմ, դրամարը ասում եմ։ Եթե ուզում եք ինձ վիրավորել, ինձ երկրորդ անգամ, դրամար, երբ որ դուք, չէ, երբ որ դուք ասում եք, մենք 19 թվին արել ենք բան խորհրդարանական, չէ՞ ասում խորհրդարանական լուսավորն է, պարզ է, թե բան չէ։ Ես ասում եմ ձեր հիմքը, որ այս ուժերն են առաջնագծում, որովհետև իրենք խորհրդարանական են, սխալ է, որովհետև այս ուժերն են առաջնագծում, որովհետև իրենք են ուժերը, ովքեր վերցնում են պատասխանատվություն, ունեն պատասխանատվություն, զգում են այդ պատասխանատվությունը, եւ երբ որ իրավիճակը սրվում է, չեն կարողանում ձեռքերը ծալած նստել իրենց գրասենյակներում եւ ոչինչ չանել, ընդհանրը դա է։ Պատասխանատվությունը ի՞նչ է ենթադրում։ Ինչ հարցը, այդ մարդը, որ այդ իրավիճակում վերցնում այդ ինչ որ բանը, ինքը պատասխանատու է դրա համար, չէ՞։ Այո, բառը հայերեն բառը պատասխանատու նշանակում է, որ այդ իրավիճակը տապալվում է, այդ մարդը պետքա պատասխան տա։ Բորիս ջան, հիմա այս 3 տարվա մեջ ընդդիմություն տարբեր ուժեր, երբ են պատասխան տվել իրենց առաջի համար։ Դուք ինչպես եք ուզում տեսնել, դուք ուզում եք պատասխանատու ձևով տեսնել, որը մեղադրում եք անթակ չտեսնելու։ Օրինակ Նիկոլ Փաշինյան, լավագույն օրինակ չի, բայց բերեմ։ Նիկոլ Փաշինյանը այս բանը հեղափոխության իմիտացիայի ժամանակ իր պատասխանատվությունը ստանձնեց հետևյալ կերպ, որպես քաղաքական գործիչ։ Ասաց, ես ձեզ հրավիրում եմ փողոց, եթե դուք իմ այդ ժողովուրդը հավաքվեց ու մենք հարց չկարողացանք լուծել, ես մեկնբիշտ հեռանում եմ քաղաքականից, անձնապես։ Ինքը պատասխանատվություն այդ բառի դասական իմաստով վերցրեց պատասխանատվությունը, մարդիկ գիտեին, որ գալիս են փողոց, Սերժ Սարգսյանին հերացնելու։ Իսկ եթե չի ստացվում, հերանում է Նիկոլ Փաշինյանը։ Այսինքն մարդը գիտի, որ երկու դեպքում էլ խնդիր լուծում է, մի դեպքում հերացնել իշխանությունների, որոնք չի ցանկանում, մյուս դեպքում կհերանա անդիմությունը, որը անկարող է։ Պատասխանատվություն էս է ենթադրում։ Շատ լավ։ Այդ պատասխանատվությունից կարծում եմ գոնե այն ուժը, որն ես եմ ներկայացնում, խուսափող չի, եւ կարծում եմ, այո, մենք այդքան սրված իրավիճակում ենք, եւ
Այս իրավիճակում Վաղթեուշ այդ երկընտրանքը լինելու է։ Այո, ես չեմ պատկերացնում, որ այս դաշտը, որը հիմա այսպեսին կա, անվերջ շարունակելու է այսպես գործել, փորձեր անել եւ դաշտը հենց այդպեսին էլ մնալ։ Անխուսափելի է, այո, կամ մենք կարողանալու ենք Նիկոլին հեռացնել, կամ Նիկոլ Փաշինյանը հաջողվելու է այնպես անել, որ այս ազգային դաշտում գործողները մնան լուսանցքում։ Ես այդ բանը, այդ մարտիկ դրա համար այս դեպքում պետք է նաեւ քաղաքական գործիչները կամ կունենան, որովհետեւ օրինակ դաշնակցությունը 130 տարվա պատմություն ունի, այնտեղ էլի ուժեր կան, որոնք ինչ-որ պատմություն ունեն։ Մի հոգին պետք է պատասխանատվություն ունենա, մի հոգին էլ հեռանա քաղաքականությունից, որ այդ ուժերը հետո էլի գործելու հնարավորություն ունեն։ Դե հիմա ինձ շատ բան է, այսպես ամորֆ բանին պատասխանել, մի հոգի պետք է պատասխանատվություն ունի, այո, պետք է։ Նիկոլ Փաշինյանը վերցրի։ Պետք է, ես էլ ամբողջ հարցազրույցի ընթացքում դա էի փորձում ասել, որ խնդիրը այստեղ պատասխանատվության հարցն է, բայց եթե մենք ուզում ենք, որ մի օր մեկը պատասխանատվություն վերցնի ավելի մեծ, քան հիմա է, մենք պիտի այս ընթացքում պատասխանատվություն վերցնողներին առնվազն այդպես չոչնչացնենք, նկատնա ոչ թե պաշտպանենք կամ ինչ-որ բան անենք, այլ ուրիշների առած հանցանքների մեղավոր եւ քաղաքացիական նոխազներ չէ։ Ահա, պատրաստ ենք նաեւ պաշտպանել, բայց պատասխանատվությունը ենթադրում որ պետք է պատասխան տա հետո իր առածի համար կամ չարածի։ Որի ջան, ես այդ հարցը դեռ չեմ ճշտել։ 3 տարիա ոչ մեկ պատասխան չի տվել։ Դուք անգամ ասում եք ընդիմադիր դաշտից մեզ ասում եք Սամվել Շահրամանյանին հարցեր մի տվեք։ Մարդը թուղթա ստորագրել է։ Որի ջան, ով ձեզ ասել է, գնացեք իրեն հարցերով եք, ես ասում եմ հարցեր կան եւ հարցերին պետք է պատասխանել։ Այո, կա ռադիկալ պատասխանության հարց եւ ես համաձայն եմ, որ հաղթելու է այն անհատը եւ ուժը, ով վերցնելու է այդ ռադիկալ պատասխանատվությունը։ Ավելին, սրեմ ավելի իրավիճակը, ընդդիմության խնդիրը պատասխանատվությունն է։ Մենք ունենք պատասխանատվության հարց։ Դրա համար եկեք չթիրախավորենք այն անհատներին, ովքեր այդ պատասխանության ինչ-որ բաժինն է, ոչ մի պատասխանատվություն չի վերցրել։ Ես չեմ տեսել այս 3 տարվա մեջ մեկ էս անհաջողությունից հետո, ասի ես լքում եմ քաղաքականությունը, որտեղ ժողովուրդ ջան, դա սկանչեցի փողոց, հարցը չլուծեցի։ Շնորհակալ եմ Տիկին Վարդանյան, ես անկեղծորեն շնորհակալություն եմ հայտնում, հետաքրքիր չէ թեժ զրույց եղավ, եթե ինչ-որ դրվագներում դուք կարծեցիք, թե ձեզ վիրավորել եմ, ներողություն եմ խնդրում, որտեղ դրա նպատակը ամենևին չկար, ես նաև շնորհակալություն եմ հայտնում դաշնակցությանը, որտեղ այս օրին շատ ուժերի չի լինում կանչել, այստեղ հարցեր տալ, մարդիկ քաջություն չունեն երևի այդ հարցերին պատասխանելու, դրա համար էլ շնորհակալ եմ ձեր ուժին, որ այստեղ ներկայացված է ձեր տեսքով։ Ես հիշեցնեմ զրուցում էի Քրիստինե Վարդանյանի հետ, ցտեսություն կանդի։